քաղաքում կա զբոսաշրջային ակտիվություն։ Մարիամ ջան, խոսա հարց կդամ։ Կա, շատ կա քաղաքում ակտիվացրել է օտար երկրամասն, լինում են բազմաթիվ այցեր քաղաք եւ Հայաստանի բոլոր շրջաններից, բայց այն չէ, որ մենք պատկերացնում ենք այս մեր զբոսաշրջիկներին ցույց տալու համար, ավելի պետք է շատացնել վայրերը, ու կառուցեն, բարելավեն քաղաքը, որ մարդիկ ավելի ոնց ասած լավ զգան իրենց, որ իրանք այցելում են այն քաղաք, որը պատրաստել ենք մենք իրենց համար, ոչ թե կար հնուց մնացածները, հլատակները, ասես ասած երկրաշարժից հետո շատ բաներ է մնացել, որ դեռ կարուսած չէ։ Պետք է բարելավեն։ Մանավանդ որ այս քաղաքը այն քաղաքն է, որ արժանի է։ Այն քաղաքների պես բոլորն են արժանի, բայց նենականս Գյումրիս ուրիշ է։ Ինչը հատկապես կուզեիք փոխել քաղաքում։ Ու բարելավել, կառուցապատեն ավելի շատ, աշխատատեղեր ավելացնեն, որ ոնց ասած արտակարգ չլինի։ Հիմնականում առաջ ակտիվ չէր, բաբշե դուրսն է հիմնականում ստեղ չեն գա, բայց արդեն լավ ակտիվացել է, երևի որ արդեն գիտեն են շատ ձե, ավելի շատ բան կպատմեն, արդեն հետաքրքրության կա Գյումրիում կան։ Իսկ ինչ կա Գյումրիում տեսնելու։ Եկեղեցիներ, հին շինություններ, որոնք հիմնականում ամենաշատը ստեղ է։ Կինոներից շատ շենքեր ստեղ են հիմնականում։ Շատ լցել են, էլի։ Տուրիստները, երևանցիները, ռուսները լցվել են, էլի։ Գալիս են հիմնականում, ինչ են անում այստեղ։ Մանկուկան տեսարժան վայրեր կեշտան ստեղ։ Դե, ինչ ասեմ, մանցած տարվա վրա ակին շարժ կա, էլի, կնկատենք։ Ինչ էս դուսն եմ եկել անցած տարի քանի ամսով, բայց հետո եկել եմ զգացել եմ, որ շարժ կա իրոք։ Պես, գործը կա, բանը կա։ Հավես կանցնեն, էլի, երկուններն ու շատ են անգ ժողովուրդը։ Լուսպաններն է գվարը շատ գեղեցիկ է։ Տուրիստները բավականին շատ են, ինձ թվում է ոչ միայն այն առումով, որ Գյումրին շատ հետաքրքիր տեղեր ունի այցելելու, ինքը Հայաստանի մշակութային քաղաքն է համարվում, այլ նաև ինչու՞ չէ պատերազմի հետո, Ռուսաստանի հետ Ուկրաինայի միջև տեղ ունեցած պատերազմից հետո տուրիստներին ցկում է այս քաղաքը, որտեղ ինքը ավելի հետաքրքիր է, ավելի հարուստ է պատմությամբ, ու ամեն օր ավելի շատ հետաքրքիր տեղեր են բացվում, թանգարաններ, զվարճանքի կենտրոններ, որոնք օգնում են, որ տուրիստները շատանան։ Վերջին 3 տարիների ընթացքում բավականին ակտիվացել է տուրիստների շարժը քաղաքում, բավականին զվարճանքի վայրեր են բացվել, բավականին երիտասարդների շարժ կա եւ ինչպես նաեւ հնդի երիտասարդներն են տեղափոխվել, քանի որ Պրոգրես համալսարանում բժշկական բաժին է բացվել եւ Երևանից մի մաս հնդիկներ էստեղ են տեղափոխվել եւ ընդանուր ակտիվացել է այս տարի։ Վերջի 2 տարվա ընթացքում շատացել են Ուկրաինայից են շատ, Եվրոպայից, Իտալիա, Ֆրանսիա, Բեյրութ։ Ես իրականում մենք 20 տարի Մոսկվայում ենք ապրում, այս տարի ուղղակի միշտ գալիս ենք հանգստի համար, չափից դուրս է փոփոխությունը, շատ հատկապես դրսից եկած, նո դանդաղ կա, կրաս ընկերուհիս հետ էի ասում, որ փոխվում է, դանդաղ է փոխվում, նո ցանկալի էր, որ ավելի արագ, բայց փոփոխությունը շատ մեծ է։ Ինչ փոփոխություններ կան, որ ընդանուր քաղաքի, չգիտեմ, 30 տարի մենք եկել ենք, այ 30 չէ, կները 20, որ անբարվոք փողոցներ, չգիտեմ ինչ վիճակ հիմա, ամեն տարի որ գալիս ենք, փոփոխությունը շատ-շատ է։ Քաղաքում շատ բան է փոխվել, այս ասֆալտը, սալահադակները, շինությունները, շինկերի կառուցումը, վերակառուցումը, մանգապարտեզների, շատ բան է փոխվել, այն որ ասում են ոչ մի բան չի փոխվել, զարմանում ես, որովհետև շատ բան կա փոխված։ Մեր շատ գեղեցիկ է մեր քաղաքը, օրինակ ես մեր քաղաքը շատ կսիրեմ, չիտեմ, մեր քաղաքը մեր համար ամեն ինչ է։
Շաբաթ կիրակի օրերին, օրինակ Գյումրիում քայլելու տեղ չկա, ու կենտրոնական փողոցները ահավոր շատ է, մարդաշատ են։ Տեղացիները անգամ դուրս չեն գալիս քայլելու, որովհետև փողոցներում այնպես խոչընդոտում են իրար, խանգարում են միմյանց, ու շատ ոգևորիչ է, ու շատ տպավորիչ է այդ փաստը, որ մնացած մարդիկ հետաքրքրվում են Գյումրիով, այցելում են, ու մեր ընկերներից շատերը եւս ինչ որ ազատ օրեր, եթե տոնորեր են լինում ու ոչ աշխատանքային օրը, որոշում են, որ պետք է գան Գյումրի, քայլեն, սրճեն, գիտեմ, եւս մեկ անգամ այցելեն ինչ-որ մի թանգարան ու հետո վերադառնան Երևան, թեկուզ կար ժամանակով, մի քանի ժամով ընդամենը։ Հատկապես որ երկրից են տուրիստները ավելի շատ։ Դե հիմա գիտենք, որ ռուսներն են շատ-շատ, բայց շատ հաճախ այստեղ հրապարակում էլ որ տեսնեք, մեծ ավտոբուսներ են կանգնած ու տարբեր երկրներից եվրոպացիներն էլ ինչու՞ չէ, մեծահասակները շրջում են, նկարում են ամբողջ քաղաքը, շատ ժամանակ մեծել են նկարում։ Պատերական մեծ փառատոն է հիմա Գյումրիում ու շատերը տեսնում ես, որ լեփլեցուն է նախ դահլիճը, միշտ sold out են տոմսերը ու ես հիացած եմ ուղղակի, ռոքի փառատոն է, ջազի փառատոն է ու միշտ այդ փառատոնների ահա որ շատ մարդիկ են մասնակցում ու տարբեր մարզերից։